Երկիրը կործանել են, տվել են Նիկոլին, հիմա արդեն բաց խոսելու ժամանակն է։ Ես ունեմ ինֆորմացիա, որը Գրիգոր Հարությունյանի սենսացիոն բացահայտումները։ Հարցազրույց ՀՀ ժողովրդական կուսակցության ՀԺԳ քարտուղար Գրիգոր Հարությունյանի հետ։ Պարոն Հարությունյան, ներ քաղաքական կյանքում շատ հետաքրքիր զարգացումներ են տեղի ունենում։ Ձեր կուսակցությունը Հակ Դաշինքի կազմում մեծ ճանապարհ է անցել առաջին նախագահի հետ։ Ծանոթ եք Լևոն Տեր-Պետրոսյանի վերջին նախաձեռնություններին Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի հետ Դաշինք կազմելու մասին։ Ինչպես եք հասկացել այդ հայտարարությունները։ Ինչու եմ հարցնում, քանի որ Հակ ներկայացուցիչները բոլորին ասում են, որ սխալ են հասկացել առաջին նախագահի քայլը, տողատակերը չեն կարդալ։ Ինչ տողատակեր, հիմա արդեն պարզ խոսելու ժամանակն է։ Ինձ համար ցավալի է, որ մենք այդպիսի փաստի առաջ ենք կանգնել, չէ՞ սպասում, ոնց կարելի է հանցագործների հետ ինչ-որ ճանապարհ գնալ, ասում է Փաշինյանական հանցավոր և ազգակործան վարչախմբի վերարտադրման վտանգի կանխման և նորանոր աղետներից խուսափելու միակ միջոցը այս պահին Հանրապետության 3 նախկին նախագահների դաշինքը կլիներ։ Բայց ինչի ազգակործան, ես դա չեմ ընդունում, ինչն է ազգակործան, երկիրը կործանել են, տվել Նիկոլին, հիմա նոր հույս է առաջացել ժողովրդի մոտ, որ մի բան պիտի փոխվի, ուզում են հետ բերել նախկիններին, ամեն ինչ պիտի արվի, որ հանցագործները հետ չգան, այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանի հայտարարությունից տպավորություն եք ստացել, որ հանցագործներին ուզում է հետ բերել։ Ես ենթադրություններ կարող եմ անել, ենթադրություն, որ իրենք միասին են եղել այս ընթացքում, ինչը մենք խապվել ենք, հետը գնացել, այդպիսի տպավորություն եք ստացել։ Հա, բա ոնց կարելի է Ռոբերտ Քոչարյանին այսօր պաշտպանել Քոչարյանի ամբողջ քաղաքականությունը, թերքամետ քաղաքականությունը եղել այս տարիների ընթացքում, ամեն ինչ արել է ի վնաս ՀՀ-ի եւ հայ ժողովրդի, ինքը Ղարաբաղին դուրս թողեց բանակցություններից, իրենք ոչինչ չարեցին Ղարաբաղը ուժեղացնելու համար, իրենք ոչինչ չարեցին, որ գոնե այդ թալանածը հետ դնեին, առաջնագծում ամրություններ ստեղծեին, որը ռմբակոծության ժամանակ այդ երեխեքը չզոհվեին։ Չէ, ինչի մասին է խոսքը, այսօր ով դուրս գա Քոչարյանը Ռոբերտին պաշտպանին, ազգի դավաճան է, մի քանի թափթփուկ էլ մեզ մոտ կան Ագարակում, Մեղրիում, իրենց բոլորին պիտի լուրջ գնահատական տրվի։ Այսօր Նիկոլ Փաշինյանին մեղադրում են նրանում, որ հեղափոխությունից հետո քաղաքական գնահատական չտվեց ՀՀԿ-ին Քոչարյանին, ասում է վենդետա, ինչ վենդետա, դա վենդետա չէր լինի, հանցագործներին դնում են իրենց տեղը, ժողովուրդն իր գնահատականը տվել էր, մնում էր իմ քայլը, հայ ժողովրդին տված քաղաքական գնահատականը վերածեր իրավական գնահատականի։ Տեր Պետրոսյանը հայտարարեց, որ մայիսի 1-ին հանդիպել է Սերժ Սարգսյանի հետ, նրան առաջարկելով գոնե ՀՀԿ-ը հակը ձևաչափով գնալ ընտրությունների, համացանցում կատակներ են անում, որ շուտով նաև ԿՊ-ին է առաջարկ անելու։ Չեմ հասկանում այդ մարդուն, կորոնավիրուսը ազդեցություն է ունեցել նրա վրա, ինչ է արել, չեմ հասկանում, ես ափսոսում եմ, որ մենք այդ շարժման մեջ ենք, այդքան մարդ հավատացել էր, մարդյան դեպքերը եղավ, այդքան մարդ իրենց կյանքը վտանգի տակ էին դրել, լրիվ անհասկանալի պահեր են։ Ձեր կուսակցությունը հունիսի 20-ի ընտրություններին մասնակցելու է, դեռ որոշում չկա, հնարավոր է Հակի ցուցակով գնաք, թե արդեն կարելի է բացառել։ Բացառվում է, Հակը վերջացավ, էլ Հակ չկա, Լևոն Տեր-Պետրոսյանը թաղեց Հակին, առաջինը մենք Հակի հետ գործ չունենք, դուք դա կուսակցության անունից եք ասում։ Ես այսօր իմ անունից եմ ասում, բայց համոզված եմ, որ մեր կուսակցականների 90%-ն այդ կարծիքին է, որովհետև ես մարտի 1-ը չեմ կարող մոռանալ, ես վերջին մարդկանցից եմ եղել, որ այդ հրապարակից գնացել եմ։ Իսկ ով է ուզում մոռանալ, դե այդ հայտարարությունը վիրավորանք էր 10 զոհերին, հարյուրավոր վիրավորներին վիրավորանք էր այդ մարդկանց նկատմամբ հոկտեմբերի 27-ը, ես չեմ կարող մոռանալ, ոչ էլ ՀՀԿ-ն կարող է մոռանալ, ձեր կուսակցության ղեկավարի Ստեփան Դեմիրճյանի հետ խոսել եք, բացառվում է, որ Դեմիրճյանը մոռանա հոկտեմբերի 27-ը և պաշտպանի մի հանցագործ խմբի, միանշանակ մենք դատապարտում ենք և դատապարտել ենք այս նախաձեռնությունը, և մեզ համար լրիվ անընդունելի է խուլիգանների միասնությունը, Լևոն Տեր-Պետրոսյանի ասած է լրիվ անհասկանալի բան է մեր կուսակցության համար, կան կարծիք որ հունիսի 20-ին պայքարը գնալու է Նիկոլ Փաշինյանի և Ռոբերտ Քոչարյանի միջև, հատկապես որ Սյունեցի եք, որտեղ ըստ որոշ գնահատականների Քոչարյանն ամենամեծ շանսերն ունի, համամիտ եք այդ կարծիքի հետ։ Քոչարյանը զրո է, նրա անունը ժողովուրդը լսում է, հերիք է, Քոչարյանը ոնց կարող է շանս ունենալ, ինչի մեր ազգի հիշողությունն այդքան կարճ է, սակայն նրան միացել է Վահե Հակոբյանը, որը Սյունիքում հեքիաթ է, հեքիաթ, Սյունիքում ոչ մի բան չունի, ես հիմա Սյունիքում եմ, չէ՞, 10% եթե ձայն հավաքեն Սյունիքում, պիտի գոհ լինեն դրանից, ժողովուրդը ոնց Քոչարյանին կընդունի, կամ Վահե Հակոբյանը ինչ է, բայց ժողովուրդը չի տեսնում, որ այդպիսի խուլիգանություններով, այդպիսի բաներով ոնց կարող են դրա հետևից գնալ։ Մենակ մի ձև ունենք, Հաջարանի կոմբինատը, այստեղ պիտի շատ լուրջ հսկողություն դրվի իրավապահների կողմից, որ այդ մաֆիոզներին կանխեն։ Հիմա ես ունեմ ինֆորմացիա, որ իրենք չեն երևում, փորձում են զանգել, համոզել, փող բաժանել, պարզապես պիտի լավ ուժային միջոցներ օգտագործեն, որ հունիսի 20-ի ընտրությունները չկեղծեն և վերջ։ Փաշինյանի ժողովուրդը շատ լավ հասկանում է և ընդունում է, սակայն Սյունիքի մարզի այցի ժամանակ ցույց տվեցին, որ այդպես չէ, այցի ժամանակ
օրինակ ինչ էր, բանցագործները պատրաստվել են, մի 20-30 հոգի կազմակերպել են, այդ խուլիգանությունը արեցին, ժողովուրդը չէր իմանում, որ Փաշինյանը գալու է, բայց այդ 20-30 հոգին գիտեն, մեկը ես Մեղրիում էի, չգիտեի, Փաշինյանը եկավ մեքենայի վրա տվեցին, ես դա էլ չեմ ընդունում, որ ոստիկանները ոչինչ չարեցին, պիտի հավաքեն և տանեին դրանց, չուզեցան, որ սրվի վիճակը, մտածեցին, հեսա ժողովուրդը դուրս է գալու դրանց պաշտպանի, նման բան չկա, բոլորը դատապարտում էին, կան կանխատեսումներ, թե որ ուժերին կտեսնենք խորհրդարանում, ինչպես է գնահատում Սերժ Սարգսյանի և Արթուր Վանեցյանի դաշինքը և նրանց շանսերը։ Ոչ մի շանս էլ չունեն, նախկինները ոչ մի շանս չունեն ժողովրդի մոտ, եթե կարողանան չթողնել ընտրակեղծիք լինի, ոչ մի բան էլ չի լինելու, իսկ խորհրդարանական ընդդիմությունը, ԲՀԿ-ն եթե ինչ-որ մի շանս ուներ, իրենց կազմակերպած հարսանիքից հետո կարող են մոռանալ դրա մասին, ժողովուրդը շատ վատ է ընդունել այս իրավիճակում ուղիղ մեկ ժամ հրավառությունը, այնպես որ ես նորից եմ կրկնում, շատ լուրջ ուշադրություն պետք է դարձվի կեղծիքներին, փորձեր են կատարվել զորքի վրա ազդեցություն ունենալ, պիտի շատ լուրջ ուշադրություն դարձնեն զորամասերում, որ նախկինները այնտեղ ոչինչ չկարողանան անել, հերիք է թավ իշանեն, շատ խիստ պետք է լինել։ Ոչոց սիրելի Facebook-յան ընկերներ, սիրելի հայրենակիցներ, այսօր Վետի քաղաքում ընտրություններ են, խոշորված համայնքի այդ ընտրությունները, և 5-րդ շարասյունը, և 5-րդ շարասյան այդ լրատվամիջոցները, ուղիղ առավոտվանից զբաղված են ստից ինֆորմացիաներ հաղորդելով Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին և Վետի քաղաքի բնակիչներին։ Այդ մարտիկ, այդ 5-րդ շարասյան լրատվամիջոցները Ռոբերտ Քոչարյանի նույն սատկած Առուս Քշողի և Սերժ Սարգսյանի նույն մերժվածի գրպանային